Բարև ձեզ, պարոն Հասան-Ջալալյան, շնորհակալ եմ, որ եկաք այս հյուրից, երկար ժամանակ եմ տաղավարում չէիք եղել, ինչպես միշտ պատրաստել եք ծավալում վերլուծություն, որ այսօր կներկայացնեք լսարանին։ Լավրովի վերջին հայտարարություններից մինչև Ալիևի ծավալում հարցազրույց և Փաշինյանի այն հայտարարությունը, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը փոփոխման ենթակա է ասելության ըստ Փաշինյանի։ Ոչ թե շուտ դրույթների մասին է խոսում, այլ Սահմանադրության փոփոխության մասին։ Խնդրեմ, որ հարցից ուզում եք սկսեք, հավեցեք։ Շնորհակալ եմ, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար և այս հնարավորության համար։ Ես այսօր պիտի խոսեմ մի շարք հարցերի շուրջ, նաև ձեր հարցադրումների այսպես հաշվառմամբ։ Եվ առաջին հարցը, որի շուրջ ես ուզում եմ խոսել, վերաբերվում է օկուպանտ և ցեղասպան Ադրբեջանի սուլթան Իլհամի վերջին ծավալուն հարցազրույցին։ Տարեսկզբին նա տվեց մի ծավալուն հարցազրույց, որը հեղեղված էր հակահայկական, հակաարցախյան, հակահայաստանյան ռետորաբանությամբ։ Այդ հարցազրույցը նա տվել է 2024 թվականի հունվարի 11-ին։ Ես դրան հիմա անադառնալու եմ կետ առ կետ։ Եվ այսպես, առաջին մեջբերում, բարձրացնելով դրոշը Խոջալույում, ես մտածեցի, որ այսօր կարող ենք լիակատար վստահությամբ ասել, որ Խոջալույի զոհերի արյան վրեժը լուծված է մեջբերման ավարտը։ Ուրեմն նախ ասեմ, որ Արցախի Հանրապետությունում, օկուպացված Արցախի Հանրապետությունում Խոջալու անունով բնակավայր գոյություն չունի։ Գոյություն ունի Իվանյան անունով բնակավայր, իսկ ինչ վերաբերվում է ենթադրյալ, այսպես կոչված Սպանդին Իվանյան բնակավայրում, սա ծայրից ծայր կատարյալ սուտ է։ Կրկնում եմ, կատարյալ սուտ։ Եվ այս սուտը մերկացրել է դեր ժամանակին Ադրբեջանի նախկին նախագահներից Այազ Մութալիբովը 1992 թվականի ապրիլի 2-ին։ Նա հարցազրույց է տվել Независимая газета Русалезу Թերթին և հայտարարել, որ այդ միջադեպը ուրեմն կազմակերպել էին և իրականացրել էին Ադրբեջանի ժողջ ճակատի ներկայացուցիչները, որոնք այդ ժամանակ ուրեմն պայքարում էին իր դեմ, որպեսզի իրեն հեռացնեին իշխանությունից և վերցնեին իրենց ձեռքի իշխանությունը։ Այդ ուրեմն միտքը, իր այս արտահայտած միտքը, Մութալիբովը վերահաստատել է 22 տարի անց, 2014 թվականի փետրվարի 27-ին, ուրեմն արաբական Ալ-Ջազիրա հեռուստաընկերության թուրքական ծառայությանը տված հարցազրույցի ժամանակ, Մութալիբովը մասնավորապես ասել է, մեջբերում եմ, Ադրբեջանի ժողջակատի կողմից ստեղծված այդ սարսափը ուղված է եղել իմ դեմ, քանի որ ես էի այդ ժամանակ նախագահը, ընդհանում էր պայքար իշխանության համար, որքան Մութալիբովի համար վատ լինի, այնքան լավ նրա հակառակորդների համար, մեջբերման ավարտը։ Սրանք իմ խոսքերը չէին, սրանք Ադրբեջանի նախկին նախագահ Մութալիբովի խոսքերն էին, այսպես կոչված, ուրեմն Իվանյանում տեղի ունեցած միջադեպի առնչությամբ։ Երկրորդ, կեղծիքը և սուտը Իլհամից։ 1920 թվականի ապրիլին խորհրդայնացումից հետո, արդեն նոյեմբերին, խորհրդային կառավարությունը Արևմտյան Զանգեզուրի զգալի մասը դուրս բերեց Ադրբեջանից և փոխանցեց Հայաստանին, մեջբերման ավարտը։ Ուրեմն կրկին սուտ և կեղծիք, ծայրից ծայր, իրականությունը հետևյալն է։ 1920 թվականի նոյեմբերի 29-ին Հայաստանում հաստատվում են խորհրդային կարգեր։ Այդ արդիվ Հայաստանի կառավարությունը հայ ժողովրդին շնորհավորական ուղերձ է հղել խորհրդային Ադրբեջանի հեղկոմի նախագահ Նարիման Նարիմանովը և հայտնել հետևյալի մասին, որ նոյեմբերի 30-ին 1920 թվականի խորհրդային Ադրբեջանի հեղկոմը ընդունել է որոշում, ըստ որի այսօրվանից վերացած են համարվում Հայաստանի և Ադրբեջանի միջև բոլոր տարածքային վեճերը։ Լեռնային Ղարաբաղը, Զանգեզուրը և Նախիջևանը համարվում են Հայաստանի Սոցիալիստական Հանրապետության մասը։ Ես գրեթե բառացի մեջբերեցի այդ որոշումից։ Խորհրդային Ադրբեջանի հեղկոմի այս որոշումը ստորագրված հեղկոմի նախագահ Նարիման Նարիմանովի և արտաքին գործերի ժողովրդական կոմիսար Միրզա Հուսեյնովի կողմից տպագրվել է Հայաստանում 1920 թվականի դեկտեմբերի 7-ին լույս տեսնող Կոմունիստ Թերթի երկրորդ համարում հայերեն թարգմանությամբ։ Հաջորդ կեղծիքը Իլհամի խոսքից կա Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության քարտեզ, որտեղ Զանգեզուրը ոչ թե արևելյան կամ արևմտյան, այլ ամբողջ Զանգեզուրը Ադրբեջանի տարածք է, մեջբերման ավարտը։ Ուրեմն ի՞նչ քարտեզի մասին է խոսքը։ Խոսքը Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության գոյության շրջանում քարտեզի մասին է, որը ներկայացվել է Ազգերի լիգային Ադրբեջանի իշխանության կողմից։
բայց սա ունի հանգամանքներ։ Իսկ ինչ ճակատագիր է ունեցել այդ քարտեզը։ Ինչու այս մասին չի խոսում օկուպանտ Ադրբեջանի սուլթանը։ Ես հիմա հանգամանքներ այդ քարտեզի ճակատագիրը։ 1920 թվականի նոյեմբերի 1-ին Փարիզի խաղաղության վեհաժողովում ադրբեջանական պատվիրակության ղեկավար Ալի Մարդանբեկ Թոփչի-Բաշևը պաշտոնապես գրավոր դիմել է ազգերի լիգայի գլխավոր քարտուղար Էրիկ Դրումոնդին եւ խնդրել, որ ադրբեջանին ընդունեն ազգերի լիգայի անդամ։ Նոյեմբերի 24-ին ազգերի լիգայի գլխավոր քարտուղարը հրապարակել է մի հուշագիր այդ դիմումի առնչությամբ եւ կատարել շատ կարեւոր արձանագրումներ իր հուշագրում։ Մասնավորապես ես հիմա մեջբերում եմ ազգերի լիգայի գլխավոր քարտուղարի հուշագրից։ Ասում է այս տարածքը նկատի առնելով Ադրբեջանին։ Նախկինում երբեք պետություն չի եղել։ Ես հրավիրում եմ բոլորի ուշադրությունը։ Չի ասում այս պետությունը, ասում է այս տարածքը, սա շատ կարևոր արձանագրում է։ Նախկինում երբեք պետություն չի եղել, այլ ընդգրկված է եղել առավել մեծ կայսրությունների կազմում, մասնավորապես թաթար-մոնղոլական, շահական պարսկաստանի, իսկ 1813 թվականից ցարական Ռուսաստանի կազմի մեջ։ Երկրորդ արձանագրումը Ադրբեջան անվանումը, որը ընտրվել է նոր հանրապետության համար, սա հարևան պարսկական նահանգի անվանում է։ Բացի սրանից, դիմումի վերաբերյալ վերջնական որոշում կայացնելու նպատակով ազգերի լիգայի գլխավոր քարտուղարը այս դիմումը մակագրում է ազգերի լիգայի մասնագիտացված մարմիններին ստանալու նրանց եզրակացությունները։ Եվ ահա 1920 թվականի դեկտեմբերի 1-ին ազգերի լիգայի 4-րդ և 5-րդ կոմիտեները ներկայացնում են իրենց եզրակացությունները Ադրբեջանի դիմումի վերաբերյալ։ Եվ երկու եզրակացություններն էլ եղել են բացասական եզրակացություններ։ Առավել ուշագրավ է 5-րդ կոմիտեի եզրակացությունը, որտեղ արձանագրված է, որ իր հարևան սահմանակից պետությունների հետ ունեցած տարածքային վեճերի պատճառով մենք չկարողացանք ճշգրիտ որոշել Ադրբեջանի սահմանները։ Ելնելով տվյալ փաստից, Ադրբեջանի անդամակցությունը լիգային ներկահանգամանքներում համարվում է աննպատակահարմար։ Եվ այսպես Ադրբեջանի դիմումը եւ կից ներկայացված քարտեզը մերժվել է ազգերի լիգայի 5-րդ կոմիտեի կողմից, եւ նույնիսկ Ադրբեջանի անդամակցության հարցը չի մտել գլխավոր ասամբլեայի օրակարգ։ Ահա թե ինչ ճակատագիր է ունեցել այդ քարտեզը։ Բայց դրա մասին չի խոսում օկուպանտ Ադրբեջանի սուլթանը։ Հաջորդ մեջբերումը. մեր հողերը մաս-մաս տրվել են Հայաստանին։ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության տարածքի մակերեսը կազմել է գրեթե 100 000 քառակուսի կիլոմետր։ Ես նկատի ունեմ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության տարածքը, որը կրճատվել է մինչև 86,600 քառակուսի կիլոմետրի մեջբերման ավարտը։ Ուրեմն կրկին սուտ եւ կեղծիկ։ Ստանալով 5-րդ կոմիտեի, ազգերի լիգայի 5-րդ կոմիտեի մերժումը, ասորեն Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը վերացել է աշխարհի քաղաքական քարտեզից, չունենալով հրճակված եւ միջազգայնորեն ճանաչված սահմաններ։ Հիմա ինչ 100 000-ի մասին է խոսում օկուպանտ Ադրբեջանի սուլթանը։ Պաստորեն, ինչպես տեսնում ենք, Իլհամ Ալիևը Հայաստանին ներկայացնում է 14 000 քառակուսի կիլոմետրի նոր տարածքային պահանջ։ Հաջորդը, խոսելով Հայաստանի այն առաջարկի մասին, ըստ որի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև դելիմիտացիան եւ դեմարկացիան առաջարկում է իրականացնել 1970-ական թվականների քարտեզների հիման վրա, Պանտ Ադրբեջանի սուլթանը մասնավորապես հայտարարել է. Մեջբերում եմ, եթե անդրադառնանք քաղաքական պատճառներին, ապա պետք է որպես հենակետ ընդունենք կամ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության ստեղծման, կամ խորթայնացման շրջանը։ Մեջբերում եմ, մեջբերման ավարտը։ Ուրեմն հարկ եմ համարում նշել, որ Ադրբեջանի պարագայում չկա իրավական հիմք օգտագործելու թե Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության գոյության շրջանի քարտեզը, թե խորթային Ադրբեջանի գոյության շրջանի քարտեզը։ Ինչու՞։ Ուրեմն Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության մասով ես քիչ առաջ ներկայացրեցի, որ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը չի ունեցել հրճակված եւ միջազգայնորեն ճանաչված սահմաններ։ Հետեաբար չի կարող այդ հանրապետության գոյության շրջանի որևէ քարտեզ դառնալ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև դելիմիտացիայի եւ դեմարկացիայի հիմք։ Սա մեկ։ Երկրորդ, խորհրդային Ադրբեջանի շրջանի քարտեզները ևս չեն կարող օգտագործվել սահմանագծման եւ սահմանազատման քննի կարգավորման համար։ Ինչու՞։ Բանն այն է, որ 1991 թվականի օգոստոսի 30-ին Ադրբեջանի Գերագույն խորհուրդը ընդունել է Ադրբեջանի պետական անկախության վերականգնման մասին հրճակագիր։
3 ամիս անց, ավելի քան 3 ամիս անց, ավելի ճիշտ 2 ամիս անց, հոկտեմբերի 18-ին նույն թվականի, Ադրբեջանի Գերագույն խորհուրդը ընդունել է նաև Ադրբեջանի պետական անկախության վերականգնման մասին սահմանադրական ակտը։ Թե հռչակագրով եւ թե սահմանադրական ակտով Ադրբեջանի Գերագույն խորհուրդը հայտարարել է, որ ներկայիս Ադրբեջանը հրաժարվում է խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդությունից եւ իրեն հայտարարում է 1918-ից 1920 թվականներին գոյություն ունեցած Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իրավահաջորդը։ Ահա այս պատճառով ներկայիս Ադրբեջանը չի կարող ներկայացնել խորհրդային շրջանի որևէ քարտեզ եւ առաջարկել, որ դելիմիտացիան Հայաստանի հետ եւ դեմարկացիան իրականացվի այդ քարտեզների համաձայն։ Բայց այստեղ հարց է առաջանում։ Եթե հնարավոր չէ օգտագործել ոչ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության գոյության շրջանի, ոչ խորհրդային Ադրբեջանի գոյության շրջանի քարտեզները, ապա ինչպես սահմանագծել եւ սահմանազատել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանը։ Այս հարցի լուծումը տրված է ուրեմն 1920 թվականի մի փաստաթղթում։ Բանն այն է, որ Փարիզում խաղաղության վեհաժողովում Հայաստանի սահմանների սահմանագծման վերաբերյալ հանձնաժողովը 1920 թվականի փետրվարի 24-ին հրապարակել է մի զեկույց, որտեղ նշել է, որ եթե անդրկովկասյան երկրները Հայաստան, Վրաստան, Ադրբեջան համաձայնության չգան եւ չկարողանան սահմանագծել ու սահմանազատել իրենց սահմանները, ապա այդ դեպքում հարցը պետք է փոխանցվի ազգերի լիգայի արբիտրաժին, որը կստեղծի միացյալ հանձնաժողով սահմանները տեղում որոշելու, հաշվի առնելով կամ որպես սկզբունք ընդունելով ազգագրական տվյալները։ Հիմա հարց կառաջանա, իսկ այսօր գոյություն չունի ազգերի լիգան, ապա ո՞ր մարմինը կարող է այս հարցով զբաղվել։ Սա որպես աշխատանքային տարբերակ ես առաջարկում եմ, որ հարցը կարելի է քննարկել դիմելով ՄԱԿ-ին որպես ազգերի լիգայի իրավահաջորդի, առաջարկելով ստեղծել հանձնաժողով, որը կարող է զբաղվել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանագծման եւ սահմանազատման հարցով։ Հաջորդը իր համի խոսքից մեջ բերում։ Մենք կարծում ենք, որ խաղաղության պայմանագիրը պետք է ստորագրվի եւ որքան շուտ, այնքան լավ։ Իսկ սահմանազատման գործընթացը պետք է շարունակվի մեջբերման ավարտը։ Շատ լավ հասկանալով, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանագծման եւ սահմանազատման հարցը կարող է տևել շատ երկար, ասենք օրինակ տարիներ, եւ հաստորեն Ադրբեջանը դրանով սկսել է կարեւորություն չտալ սահմանագծման եւ սահմանազատման հարցին եւ կենտրոնացել է խաղաղության պայմանագրի ստորագրման վրա եւ ձգտում է ամեն ինչ անել, որ Հայաստանից ստանա այդ ստորագրությունը։ Իսկ ինչին կհասնի դրանով Ադրբեջանը։ Ադրբեջանը դրանով կհասնի նրան, որ Հայաստանը առաջին անգամ գրավոր կերպով կընդունի Արցախի պատկանելությունը Ադրբեջանին։ Այսպիսով, ամփոփելով ասվածը, կարող ենք հանգել հետևյալ եզրակացություններին։ Առաջին, Հայաստանի եւ Ադրբեջանի դիրքորոշումները զգալիորեն տարբերվում են միմյանցից։ Այդ տարբերությունները պայմանավորող գործոնները կամ խնդիրները այնքան արմատական բնույթ ունեն կողմերի համար, որ քիչ հավանական է թվում կողմերի կողմից արծարծված խնդիրների լուծման պարագայում անգամ նրանց դիրքորոշումների մերձեցում։ Կողմերի դիրքորոշումների արմատական տարբերությունները լավատեսություն չեն ներշնչում ադրբեջանա-արցախյան հակամարտության, ինչպես նաև Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների շուտափույթ, խաղաղ, կայուն, արդար կարգավորման առնչությամբ։ Եվ երկրորդ եզրակացություն. Հայաստանի տարածքի որոշ հատվածների եւ Արցախի հանրապետության դեօկուպացիան հնարավոր է հասնել միայն զենքի ուժով։ Պատմությունը անարարկելի փաստերով բազմիցս ցույց է տվել, որ Ադրբեջանի համար գրոշի արժեք չունի որևէ փաստաթուղթ, ընդհանուր մինչև այնպիսի փաստաթուղթ, որտեղ դրված է իր ստորագրությունը։ Նա հասկանում է միայն եւ բացառապես միայն ուժի լեզուն։ Երկրորդ հարցը, որի շուրջ ես ցանկանում եմ խոսել, վերաբերվում է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի օրերս տված ծավալուն մամուլի ասուլիսին։ 2024 թվականի հունվարի 18-ին ռուսական դիվանագիտական
գործունեության 2023 թվականի արդյունքների ամփոփմանը նվիրված մեծ ասուլիսի ժամանակ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարը մասնավորապես հայտարարել է. Ես հիմա մեջ կբերեմ նրա խոսքը, որպեսզի իմ խոսքը լինի առարկայական, այնուհետև կներկայացնեմ իմ տեսակետը։ Եվ այսպես մեջ բերում 2022 թվականի աշնանը Պրահայում Եվրոպական քաղաքական համայնքի ժողովում Էմանուել Մակրոնը եւ Շարլ Միշելը Երևանին եւ Բաքվին առաջարկել են հանդիպել։ Արդյունքում նրանք հաստատել են մի փաստաթուղթ, որում ասվում էր, որ Ադրբեջանը եւ Հայաստանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրին համապատասխան։ Այնտեղ ասվում է, որ բոլոր նորանկախ պետությունները ունեն այնպիսի սահմաններ, որոնք համընկնում են ԽՍՀՄ Միութենական Հանրապետությունների վարչական բաժանումների հետ։ Այսինքն, Ղարաբաղը Ադրբեջանի խորհրդային սոցիալիստական հանրապետության Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմաններում։ Մենք չգիտեինք, որ նման հայտարարություն է պատրաստվում, երբ դա հնչեց, եզրակացրեցինք, որ Ղարաբաղի կարգավիճակի հարցը փակվել է անձամբ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից։ Մեջբերման ավարտը։ Ուրեմն հարկ եմ համարում նշել, որ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը ճիշտ չէ մեկնաբանել Ալմաթայի հռչակագրից հիշատակված դրույթը։ Հռչակագրում նմանաբովանդակ դրույթ առհասարակ գոյություն չունի։ Հարցին վերաբերելի մասով Ալմաթայի հռչակագրում արձանագրված է հետևյալը, մեջբերում եմ. Ճանաչելով եւ հարգելով միմյանց տարածքային ամբողջականությունն ու գոյություն ունեցող սահմանների անխախտելիությունը, մեջբերման ավարտը։ Ինչ է նշանակում գոյություն ունեցող սահմաններ ձևակերպումը։ Սա նշանակում է հռչակագրի, այսինքն Ալմաթայի հռչակագրի ստորագրման պահին, այսինքն 1991 թվականի դեկտեմբերի 21-ի դրությամբ գոյություն ունեցող սահմաններ։ Հիմա հարց. Որոնք էին Ադրբեջանի սահմանները 91 թվականի դեկտեմբերի 21-ի դրությամբ։ Ադրբեջանի սահմանները 1918-ից մինչև 1920 թվականը գոյություն ունեցած Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության սահմաններն էին։ Ինչու՞։ Որտեղ ինչպես քիչ առաջ ես արդեն անդրադարձա այս հարցին, 91 թվականի օգոստոսի 30-ին եւ 91 թվականի հոկտեմբերի 18-ին Ադրբեջանի Գերագույն Խորհուրդն ընդունել է հռչակագիր եւ սահմանադրական ակտ, որով հրաժարվել է Խորթային Ադրբեջանի իրավահաջորդությունից եւ իրեն համարել Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իրավահաջորդը։ Հաջորդ արձանագրումը կարևոր որ առնչություն ունի Ալմաթայի հռչակագրի հետ եւ որը ճիշտ չէ մեկնաբանում Լավրովը։ Ալմաթայի հռչակագրի ստորագրման պահին, այսինքն 91 թվականի դեկտեմբերի 21-ին Արցախի հանրապետությունը հանդիսացել է դեֆակտո ավելի քան 3 ամսվա, իսկ դե յուրե 11 օրվա անկախ պետություն։ Ինչպես։ Հետևյալ կերպ։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Լեռնային Ղարաբաղի մարզային եւ Շահումյանի շրջանային խորհուրդների բոլոր մակարդակների խորհուրդների падգամավորների համատեղ նստաշրջանը արձանագրելով, որ Ադրբեջանը դուրս է եկել խորհրդային միության կազմից եւ իրեն հայտարարել է 18-ից 20 թվականների դեմոկրատական հանրապետության իրավահաջորդը եւ ղեկավարվելով ԽՍՀՄ-ից միութենական հանրապետության դուրս գալու հետ կապված հարցերի լուծման կարգի մասին, ԽՍՀՄ 1990 թվականի ապրիլի 3-ի օրենքի դրույթներով, մասնավորապես օրենքի 3-րդ հոդվածի դրույթներով, որը ինքնավար կազմավորումների ժողովուրդներին իրավունք էր վերապահում ինքնուրույն լուծել իր հետագա պետական իրավական կարգավիճակի մասին հարցը, ԽՍՀՄ-ից միութենական հանրապետության դուրս գալու դեպքում ընդունել է Լեռնային Ղարաբաղի հանրապետության հռչակման մասին հռչակագիրը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի եւ հարակից Շահումյանի շրջանի սահմաններում։ Ավելի քան 3 ամիս անց 1991 թվականի դեկտեմբերի 10-ին Արցախի հանրապետությունում տեղի ունեցած անկախության հանրակրվեի արդյունքում Արցախի հանրապետությունը հրճակել է իր անկախությունը։ Ահա այս պատճառով է իրավական այս ողջ գործընթացի տրամաբանության մեջ է կայանում այն հանգամանքը, որ Արցախի հանրապետությունը կապ չունի ընդհանրապես Ադրբեջանի հետ Ալմաթայի հրճակագրի տրամաբանության շրջանակներում։ Եթե Սերգեյ Լավրովն ասում է, որ համաձայն Ալմաթայի հրճակագրի Խորհրդային միության կազմում գտնված հանրապետությունները ԽՍՀՄ-ից դուրս գալու դեպքում պետք է ունենան այն սահմանները, ինչ սահմաններ, որ ունեցել են ԽՍՀՄ-ում գտնվելու տարիներին, ապա շարժվելով Ալմաթայի հրճակագրի Լավրովյան տրամաբանությամբ, ես կարող եմ ասել հետևյալը. այդ պարագայում Աբխազիան եւ Հարավային Օսիան պատկանում են Վրաստանին,
իսկ Ղրիմը, Դոնեցկը, Լուգանսկը, Զապորոժիան եւ Խերսոնը պատկանում են Ուկրաինային։ Ինչու՞։ Որովհետեւ Աբխազիան խորթային տարիներին ինքնավար հանրապետության կարգավիճակով, իսկ Հարավային Օսիան ինքնավար մարզի կարգավիճակով գտնվել է խորհրդային Վրաստանի կազմում։ Իսկ Դոնեցկը, Լուգանսկը, Խերսոնը, Զապորոժիան առանց ինքնավարության կարգավիճակի գտնվել են խորհրդային Ուկրաինայի կազմում։ Հետևաբար, այս տրամաբանությամբ այսօր Ռուսաստանը օկուպացրել է Ղրիմը, Դոնեցկը, Լուգանսկը, Խերսոնը եւ Զապորոժիան։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի հետևյալ հայտարարությանը, թե մենք չգիտեինք, որ նման հայտարարություն է պատրաստվում, նկատի առնում Պրահայի հայտարարությունը։ Երբ դա հնչեց, եզրակացրեցինք, որ Ղարաբաղի կարգավիճակի հարցը փակվել է անձամբ Նիկոլ Փաշինյանի կողմից, այս առնչությամբ պիտի ասեմ հետևյալը։ Ուրեմն մեջբերումից պարզվում է, որ Ռուսաստանը ադրբեջանա-արցախյան կոնֆլիկտը համարում է լուծված, քանի որ ըստ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի Նիկոլ Փաշինյանը 2022 թվականի ապրիլի հոկտեմբերի 6-ին ստորագրելով Պրահայի հայտնի հայտարարությունը Արցախը ճանաչել է Ադրբեջանի մաս։ Ես հարկ եմ համարում նշել, որ այստեղ եւս ճիշտ չէ Լավրովը։ Ես առաջարկում եմ հարցին այս առնչության մոտենալ այլ տեսանկյունից։ Որքանով է Արցախը Ադրբեջանի մաս համարելու մասին Նիկոլ Փաշինյանի կարծիքը կարևոր այն պետությունների կարծիքներից, որոնք նույնպես Արցախը համարում են Ադրբեջանի մաս։ Օրինակ, որքանով է Նիկոլ Փաշինյանի կարծիքը Արցախը Ադրբեջանի մաս ճանաչելու մասին։ Օրինակ, կարևոր Իրանի կարծիքից, Իրանի իսլամական Եթե Սերգեյ Լավրովն ասում է, որ Արցախը ճանաչելով Ադրբեջանի մաս, Նիկոլ Փաշինյանը փակել է Արցախի կարգավիճակի հարցը, ապա այդպիսով Ռուսաստանը փաստում է, որ ադրբեջանա-արցախյան կոնֆլիկտը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կոնֆլիկտ է եղել եւ այժմ էլ արկա է։ Միջդեռ իրականությունն այն է, որ կոնֆլիկտը եղել է ոչ թե Հայաստանի ու Ադրբեջանի միջև, այլ եղել է Ադրբեջանի եւ Արցախի հանրապետության միջև։ Հայաստանը կոնֆլիկտի կողմ չի եղել, նա եղել է ներքաշված կողմ։ Իսկ որն է այդ կոնֆլիկտի առարկան։ Այդ կոնֆլիկտի առարկան հետևյալն է. միջազգային եւ ԽՍՀՄ իրավական ակտերի համաձայն Արցախահայության ինքնորոշման իրացված, կրկնում եմ, իրացված իրավունքի միջազգային ճանաչումը։ Այս առնչությամբ ես նաեւ ուզում եմ խոսել տարածքային ամբողջականության հասկացության մասին, քանի որ Լավրովի խոսքի տրամաբանությունը աղերս անմիջական առնչություն ունի տարածքային ամբողջականությանը։ Տարածքային ամբողջականություն հասկացության հետ։ Ուրեմն 2010 թվականի հուլիսի 22-ին ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը Կոսովոյի անկախության վերաբերյալ հրապարակել է իր խորհրդատվական եզրակացությունը։ ՄԱԿ-ի բարձր դատարանը անդրադարձել է այդ եզրակացության մեջ նաև տարածքային ամբողջականություն հասկացությանը եւ տվել հետեւյալ մեկնաբանությունը։ Մեջբերում եմ։ Տարածքային ամբողջականության սկզբունքի շրջանակը սահմանափակվում է միջպետական հարաբերությունների ոլորտով։ Մեջբերման ավարտը։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ տարածքային ամբողջականության սկզբունքի մասին կարելի է խոսել միայն միջպետական հարաբերությունների ոլորտում, այսինքն երկու եւ ավելի պետությունների հարաբերությունների ոլորտում։ Այդ հարաբերություններից դուրս չի կարելի խոսել տարածքային ամբողջականության սկզբունքի մասին։ Ավելի պարզ ասեմ, տարածքային ամբողջականության սկզբունքը կարելի է կիրառել միայն պետությունների միջև հարաբերությունների մասին խոսելիս, իսկ քանի որ ադրբեջանա-արցախյան կոնֆլիկտը միջպետական հարաբերությունների ոլորտում գտնվող հակամարտություն կամ կոնֆլիկտ չէ, այսինքն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների ոլորտում գտնվող կոնֆլիկտ չէ, այս հակամարտության պարագայում չի կարելի խոսել ընդհանրապես տարածքային ամբողջականության սկզբունքի մասին եւ մասնավորապես Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին։ Այսպիսով, Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարը ադրբեջանա-արցախյան հակամարտության վերաբերյալ հերթական անգամ հանդես է եկել խիստ խոցելի հայտարարություններով։ Իսկ թե այդ հայտարարությունները Սերգեյ Լավրովն արել է դիտավորյալ, թե ակամայից, անհրաժեշտ եւ բավարար փաստերի բացակայության պատճառով մենք կարող ենք միայն ենթադրել։
Երրորդ հարցը, որի շուրջ ուզում եմ խոսել, դա վերաբերվում է վերջերս Նիկոլ Փաշինյանի մի հայտարարությանը կապված Հայաստանի նոր սահմանադրություն ունենալու անհրաժեշտության հետ։ Ուրեմն 2024 թվականի հունվարի 18-ին Նիկոլ Փաշինյանը այցելել է արտարադատության նախարարություն եւ հայտարարել. Մեջբերում եմ. Մենք պետք է ունենանք սահմանադրություն, որը Հայաստանի Հանրապետությունն ավելի մրցունակ եւ ավելի կենսունակ է դարձնում աշխարհակահաղական եւ ռեգիոնալ նոր պայմաններում։ Մեջբերման ավարտը։ Ուրեմն ես ուզում եմ ասել, որ ես այստեղ կապ եմ տեսնում 2 տարի առաջ օկուպանտ եւ ցեղասպան Ադրբեջանի սուլթան Իլհամի նույնագովանդակ հայտարարության հետ։ Իսկ ինչ է ասել Իլհամը այս առնչությամբ։ 2021 թվականի սեպտեմբերի 27-ին թուրքական Անատոլու գործակալությանը տված հարցազրույցի ժամանակ օկուպանտ եւ ցեղասպան Ադրբեջանի սուլթանը մասնավորապես հայտարարել է։ Մեջբերում եմ։ Հայաստանը պետք է փոխի իր սահմանադրությունը։ Հայաստանի սահմանադրության տեքստում Թուրքիայի դեմ տարածքային պահանջների մասին հղումներ կան։ Նրանք պետք է հրաժարվեն դրանից։ Առաջին հերթին նրանք պետք է մշակեն եւ ընդունեն նոր սահմանադրություն։ Մեջբերման ավարտը։ Ուրեմն ես ասեմ, որ սահմանադրությունը Հայաստանի Հանրապետության պարունակում է հղում Հայաստանի անկախության հռչակագրին։ Իսկ անկախության հռչակագիրը դա կարծեք թե նման է պետության ծննդյան վկայականին։ Հիմա հարց է առաջանում։ Եթե Նիկոլ Փաշինյանն ասում է, մեզ պետք է նոր սահմանադրություն, արդյոք նա ակնարկում է, որ մենք պիտի սահմանադրության նախաբանը խմբագրենք ըստ Իլհամի եւ նաեւ ցեղասպան Թուրքիայի մյուս սուլթան Ռեջեփ Էրդողանի, այսպես քիմքին համահունչ։ Ինչը արձանագրված անկախության հռչակագրում։ Ես ուզում եմ հստակ առադառնալ։ Ուրեմն, մեջբերում անկախության հռչակագրից հայկական ԽՍՀ գերագույն խորհուրդը, կենսագործելով ազգերի ազատ ինքնորոշման իրավունքը, հիմնվելով 1989 թվականի դեկտեմբերի 1-ի հայկական ԽՍՀ-ի եւ Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին, հայկական ԽՍՀ գերագույն խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի համատեղ որոշման վրա, հրճակում է անկախ պետականության հաստատման գործընթացի սկիզբը։ Եվ երկրորդ մեջբերումը. Հայաստանի Հանրապետությունը սատար է կանգնում 1915 թվականին Օսմանյան Թուրքիայում եւ Արևմտյան Հայաստանում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործին։ Ահա թե փաստորեն որ արձանագրումներն են, այսպես ջղագրգիր վիճակի մեջ գցում օկուպանտ Ադրբեջանի սուլթան Իլհամին եւ Ռեջեփ Էրդողանին։ Հիմա արդյոք Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, ըստ որի Հայաստանը պիտի ունենա նոր սահմանադրություն եւ այլն, նշանակում է, որ նա ցանկանում է Հայաստանի Հանրապետության մայր փաստաթղթից հանել Թուրքիային եւ այսպես կոչված Ադրբեջանի համար խնդրահարույց դրույթները, այդպիսով կատարելով Իլհամի պահանջը։ Արդյոք դա այդպես է նշանակում։ Այս պահին անհրաժեշտ եւ բավարար փաստերի բացակայության պատճառով դժվար է միարժեքորեն պնդել, սակայն հաշվի առնելով Նիկոլ Փաշինյանի վարած առավելապես թուրք-ադրբեջանական տանդեմի պահանջները սպասարկող եւ բավարարող քաղաքականությունը, հիմնազուրկ չի կարելի համարել նման ենթադրությունը։ Սակայն ես հարկ եմ համարում ասել նաև հետևյալը. Հայաստանի Հանրապետության Սահմանադրության նախաբանը փոփոխման ենթակա չէ։ Ինչու՞։ Բանն այն է, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանը 2021 թվականի ապրիլի 29-ին ընդունել է որոշում, որտեղ հստակ արձանագրել է, որ Սահմանադրության նախաբանը հանդիսանում է Սահմանադրության անփոփոխելի դրույթ։ Հիմա տվյալ պարագայում փաստորեն Սահմանադրության նախաբանը, որտեղ հղում է տրված Հայաստանի անկախության հռչակագրին, որևէ պարագայում ենթակա չէ փոփոխության։ Ինչ վերաբերվում է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի, այսպես հնարավոր կնքման հարցին, ապա ես այստեղ կուզենամ ասել հետևյալը։ Գիտեք, ասում են, որ պատմությունից պետք է դասեր քաղել։ Կա այդպիսի խոսք։ Բայց կա նաև հետևյալը։ Նա, ով պատմությունից դասեր չի քաղում, պատմությունը պատժում է նրան։
մենք լեփ-լեցուն հսկայական ապացույցներ ունենք չհավատալու ցեղասպան Թուրքիայի եւ նրա կողմից արհեստականորեն ստեղծված կեղծ կազմավորման Ադրբեջանի խաղաղասիրական բնույթի հայտարարություններին։ Հայերի եւ թուրքերի, հայերի եւ կովկասյան թաթարների, որոնք այսօր հորջորջվում են ադրբեջանցիներ, համատեղ գոյակցությունը առնվազն տեսանելի ապագայում ես համարում եմ անհնարին։ Ունեմ արդյոք հիմք նման պնդում անելու։ Այո, ունեմ, եւ ես հիմա կներկայացնեմ դրանք։ Եվրոպայի խորհրդի ռասիզմի եւ անհանդուրժողականության դեմ եվրոպական հանձնաժողովը Ադրբեջանի վերաբերյալ դեռևս 2002 թվականին իր հրապարակած զեկույցում արձանագրել է հետևյալը, մեջբերում եմ. Ադրբեջանական հասարակության մեջ այսօր լայնորեն տարածված է բացասական տրամադրվածությունը հայերի նկատմամբ։ Հանրային հաստատությունները նպաստել են հայերի նկատմամբ թշնամական տրամադրությունների բորբոքմանը։ Ընդհանրապես հայերի հասցեին ապելության խոսքն ու նսեմացնող հրապարակային հայտարարությունները տեղի են ունենում պարբերաբար, մեջբերման ավարտը։ Առավել թարմ այսպես փաստի կամ արգումենտի մասին խոսեմ։ ՄԱԿ-ի ռասայական խտրականության վերացման կոմիտեի 2022 թվականի սեպտեմբերի 22-ին Ադրբեջանի վերաբերյալ հրապարակած եզրափակիչ դիտարկումների մեջ մասնավորապես արձանագրված է, մեջբերում եմ. Ադրբեջանում առկա է ռասայական ատելության հրահրում եւ ռասիստական կարծրատիպերի տարածում հայ ազգային կամ էթնիկ ցակում ունեցող անձանց նկատմամբ։ Ներառյալ համացանցում եւ սոցիալական ցանցերում, ինչպես նաեւ հասարակական գործիչների եւ պետական պաշտոնյաների կողմից։ Երկրորդ, Ադրբեջանի դպրոցական դասագրքերը խթանում են նախապաշարմունքները եւ հրահրում ռասայական ատելություն, հատկապես էթնիկ հայերի նկատմամբ։ Մեջբերման ավարտը։ Հիմա, եթե այս անհերքելի ընդ որում առավելագույն չափով անկողմնակալ եւ օբյեկտիվ փաստերի ճնշման ներքո Հայաստանում որոշ մարդիկ, ես նկատի ունեմ, թե իշխանության մեջ գտնվող մարդիկ, թե իշխանությունից դուրս մերձ իշխանական մարդիկ, թե հասարակ նաև շարքային քաղաքացիները շարունակում են պնդել, որ հնարավոր է եւ պետք է հասնել Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրմանը, ապա նման մարդկանց տվյալ վարկագծին կարելի է տալ երկու պատճառաբանություն։ Առաջին, կամ այդ մարդիկ ընկալելու, հասկանալու հետ կապված խնդիր ունեն, որտեղ քաղաքագետները ոչինչ չեն կարող ասել եւ անել, նման դեպքերը այլ մասնագետների գործունեության ուսումնասիրման տիրույթում են գտնվում։ Ես հաշվի եմ առնում, այսպես եթերում գտնվելու հանգամանքը եւ այս առնչությամբ ավելի կոռեկտ եմ արտահայտվում, կամ այդ մարդիկ շատ լավ հասկանում են, որ հնարավոր չէ խաղաղություն հաստատել Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, պարզապես անձնապես իրենք եւ իրենց նեղ խումբը ըստ երևույթին ունենալով որոշակի շահագրգռություններ թուրք-ադրբեջանական տանդեմից, հիմա այդ շահագրգռությունները թողնում եմ յուրաքանչյուրի ենթադրությանը, պնդում են, որ բոլոր դեպքերում պետք է Ադրբեջանի հետ ստորագրել խաղաղության պայմանագիր։ Այսպիսով, ամփոփելով կարող եմ պնդել հետևյալը. իշխանությամբ օժտված Նիկոլ Փաշինյանը գոյութենական կամ էգզիստենցիալ սպառնալիք է Հայաստանի Հանրապետությունում ապրող հայության համար։ Հայաստանի Հանրապետությունում եւ Սփյուռքում ապրող հայ ժողովուրդը այս պահին ունի ազգային կարևորության մեկ խնդիր. համազգային ուժերի գերլարմամբ իշխանությունից հեռացնել Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյանի հետագա պաշտոնավարման պարագայում շարունակվելու են առավելապես սպասարկվել ցեղասպան Թուրքիայի եւ նրա կողմից արհեստականորեն ստեղծված կեղծ կազմավորման, օկուպանտ եւ ցեղասպան Ադրբեջանի շահերը ի հաշիվ Արցախի եւ Հայաստանի հանրապետությունների ազգային պետական շահերի։ Ահա այն բոլոր հարցերը, որոնց շուրջ ես այսօր ցանկանում էի խոսել։ Շնորհակալ եմ ուշադրության համար։